Գողգոթայի բարձունքին, Տիրոջ խաչի երկու կողմերում խաչվեցին նաև երկու ավազակներ։ Սուրբ Ավետարանը հայտնում է, որ նրանցից մեկը հայհոյում էր Փրկչին, իսկ մյուսը՝ զղջում։ Հիսուսի երկու կողմում խաչված ավազակները Դեմասն ու Գեսթասն էին։ Հիսուսին պաշտպանող ավազակը Դեմասն էր, ում Հիսուս անմեղ և արդար ճանաչեց։ Դեմասը համարվում է քրիստոնեության առաջի հավատացյալը և դրախտ մտող առաջի անձը։ Այս երկու ավազակները խորհրդանշում են ողջ մարդկությունը, երկուսն էլ մեղավոր էին, երկուսն էլ նույն չարչարանքների մեջ էին և երկուսն էլ տեսնում էին նույն Աստվածորդուն, սակայն նրանցից միայն մեկը փրկվեց։ Սուրբ Գրիգոր Տաթևացին ուսուցանում է, որ աջակողմյան ավազակը խաչի վրա ճանաչեց Քրիստոսի աստվածությունը հենց այն ժամանակ, երբ նա ամենից անարգված վիճակում էր։ Նա չասաց. «Եթե Աստված ես, իջիր խաչից», այլ խոնարհությամբ խնդրեց. «Հիշի՛ր ինձ, Տե՛ր, երբ գաս քո արքայությամբ»։ Ի պատասխան այս հավատքի՝ Տերը տվեց ամենամեծ խոստումը. «Ճշմարիտ եմ ասում քեզ, այսօր ինձ հետ դրախտում կլինես»։